Aeroflot ընկերության Սուրբութ Մոսկվա չվերթի իրականացնող օթանավի ուղևորներից մեկը պահանջել է փոխել թռիչքի ուղղությունը եւ մեկնել Աֆղանստան։ Օթանավը վայրէջք է կատարել Խանտի Մասնիսկի օթանավակայանում, որտեղ այս պահին թռիչքուղու մոտ են տեղակայվել ոստիկանության հատուկ նշանակության ստորաբաժանման 10 ջոկատ։ Օթանավակայանի շենքը փակ է ուղևորների եւ լրագրողների համար։ Թռիչքի ուղղությունը փոխելու պահանջ ներկայացրած 41-ամյա ուղևորը ձերբակալվել է, այլ մանրամասներ առայժմ չկան։ Այսօր Մոսկվայում կհանդիպեն Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Ճապոնիայի վարչապետ Սինզո Աբեն։ Նրանք բանակցելու են Կուրիլյան վիճահարույց 4 կղզիների շուրջ, որոնց պատճառով երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Ռուսաստանի եւ Ճապոնիայի միջև չի կնքվել խաղաղության պայմանագիր։ Կրեմլը լավատես չէ, թե հարցը շուտով կլուծվի, բայց ճապոնական մամուլը իր աղբյուրներին հղումով հայտնում է, որ երկիրը պատրաստ է վերադարձնել կղզիներից երկուսը։ Կերչի նեղուցում 2 նավ է այրվել, զոհվել է 14 մարդ, կան անհետ կորածներ։ Հեղուկ գազ փոխադրող Մայստրո եւ Կանդինավերի վրա հրդեհը սկսվել է 3 երեկոյան, Ռուսաստանի տարածքային ջրերի սահմաններից դուրս։ Նախնական տվյալով միջադեպը տեղի է ունեցել մի նավից վառելիքը մյուս նավ տեղափոխելու ժամանակ։ Հրդեհը չի մարվել եւ չի մարվի, մինչեւ ամբողջ գազը չայրվի։ Հռոմի Պապը թողարկել է հեռախոսային նոր հավելված 6 լեզվով աղոթելու հնարավորությամբ։ Նա բոլորին հորդորել է ներբեռնել հավելվածը։ Պոնտիֆիկոսն ասել է, որ այդ ցանցը կօգնի հավատացյալներին աղոթել միասին։ Հավելված այն օգտագործողներին կպատմի, թե որտեղ եւ ինչի համար է աղոթում Պապը եւ բոլորը կարող են միանալ։ Օրեր առաջ Ռուսաստանի նախագահի օթանավում աշակերտ էր հայտնվել Վլադիմիր Պուտինի հրավերով։ Դա առողջական խնդիրներ ունեցող երեխայի երազանքն էր։ Նա իր տպավորությունները ներկայացրել է 3 րոպե տևողության փոլովակում։ Աշակերտը պատմում է, որ իր համար մեծ պատիվ է գաղտնի օբյեկտում հայտնվելը ու այնտեղ նկարահանում անցկացնելը։ Դրա խոսքով օթանավը ավելի շատ նման է արտասովոր նախագծմամբ ահռելի բնակարանի։ Սոնա Աղբալյան, Լուրեր։